Կանաչեմ եմ շնորհակալ ողջունում ներշեցիք մեր հրավերը։ Ինչպես գիտեք, Թուրքիայում կայացավ Արցախ նախարարների հանդիպումը Հայաստանի եւ Թուրքիայի հիվանդանոցական ֆորումի մասնակցում Արարատ Միրզոյանը, որից հետո Ադրբեջանից եկավ 5 կետից բաղկացած կառավարմաններ, որոնք իրենք կրում են անկախության, խաղաղության հռչակագրի ստորագրմանը։ Խաղաղություն, որի ֆոնին Արցախում պարբերաբար կրակոցներ են խաղաղ բնակիչների ներդրողի ենթարկում ադրբեջանցիները, ստիպելով, որպեսզի իրենք լքեն իրենց բնակավայրերը։ Խաղաղություն նաև ֆոնին, որ երաշխիությունության դիպուկահարի կրակոցից հայսա ժամտ է զոհվում։ Խաղաղություն այն ֆոնին, որ Մամուլի Սունիքում ճշնամի զին տեխնիկա է դարձում։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Ուրեմն 44 օրյա պատերազմից հետո, երբ կապիտուլացիա ստորագրվեց, ժամանակավոր ամեն ինչ կանգնեց ու այսօրվա դրությամբ մենք անցել ենք երկրորդ հանքրվանին, երկրորդ հանքրվանը, որը գամփոխչացնե այդ 44 օրվա պատերազմը, դավաճանական պատերազմը, ձախված պատերազմը, ուրեմն պետք է որ շարունակվի եւ Արցախը ամբողջությամբ հայտնվի Ադրբեջանի գազմի մեջ, նպատակը այդ է։ Իսկ մեր իշխանությունները այս ամեն ինչի մեջ իրենց կոորդինացիան ունեն, իրենց համագործակցություն ունեն մեր ճշտամիների հետ, արդակին ուժերի հետ, եւ 18 թվականին հատուկ ելվեցին իշխանության, որպեսզի այս ամեն ինչը իրագործեն։ Զարմանալու բան չի գա։ Հիմա Հայաստան ոնց տեսնում ենք, իր ցերկերը ամբողջությամբ լվացել է Արցախյան հարցից։ Քանի օր է գազ չկա, այս չկա, ինչ չկա, ժողովուրդը դարաբյալ վիճակի մեջ է, ոչ մի ձգտուն։ Ասում են ուժագուտակվել մեր սահմանում քյուղերի գողքը եւ այլն, ոչ մի արձագանք։ Այս ամեն ինչը տանում է թվան հոշարությամբ Արցախը վերջնական հանցն է։ Ու 18 թվականին իսկապես, երբ բերեցին Նիկոլին Հայաստանում իշխանության, բերեցին, որպես այս ամեն ինչը իրագործվի, եւ ես նույնիսկ 18 թվականից ասել եմ, արեմուտքի թրածոյ է Նիկոլ Փաշինյանը եւ իրագործելու է արեմուտքի, արեմուտքի հովանուտակ մտնելով իրագործելու են թրկական երազանքները։ Թրկական երազանքը հայերը հրաժարվեն Արցախից, ճանաչեն Ադրբեջանի ամբողջականությունը, եթե ճանաչեն Ադրբեջանի ամբողջականությունը, հաջորդելու է նաև Թուրքիայի հողային ամբողջականությունը ճանաչել։ Այդպես էլ նույնիսկ հրաժարվել հայոց ցեղասպանության հարցից։ Սա է, դենում ենք 44 օրյա պատերազմի շարունակությունը հադոր երկու էդ ենք դարձում։ Հիմա այս խնդիրը է դա, որ գահաճողվեն թե չէ։ Այսինքն մենք ասկայնականները, ընդդիմադիր գուսակցությունները, ուժերը թողնելու ենք այս ամեն ինչը իրագործվի, իրականանա։ Էդ է խնդիրը։ Ոչ մի արձագանք, ոչ մեր իշխանությունների կողմից, ոչ ընդդիմության կողմից, ես չգիտեմ մենք ուր ենք գնում։ Սա շարունակությունն է 44 օրյա պատերազմին։ Ու այս ամեն ինչը, որ իրականանում է, ուզում են իրագործել, իրականացնել, հատուկ ծրագրված 18 թվականից դրվել է բարդականություն այս իշխանություններին, այս ամեն ինչը իրագործել։ Մարդիկ իրագործում են, չեն բաժվում, ժողովրդը ցայն չի անում, ուզում են ինչ ուզում են անում են։ Արիցից էլ օգտվում են, երևի որոշ հանգամանքներ կան, ռուս-ուկրաինական պատերազմը, մի քիչ էլ գողքից համահանում են, գազի անչադելը, թանգեր բերել տնել սահմանին, հայ գյուղացուն վախացնել եւ այլն, այս տեսակ տարբերություններով։ Ինչ ասեմ, սա է։ Մարդիկ կարողացան, եթե ուզում ես մի երգիր գրավել, բջացնել, քանդել, իրա թույլ դերին մի հարվածես։ Դժբախտաբար մեր ժողովրդի գեսը կոնե ժեխ է։ Ժեխությունով, ժեխությունը, որ գա մեր երկրում, օգտագործեցին հեղափոխություն անվան դա,
Բարեն օրոքումների անվան դակ, արդարության անվան դակ, չգիտեմ ինչի անվան դակ, բայց ոչ մի բան չգործեցին։ Ժեղ հատվածը մեր ազգի, մեր ժողովրդի թույլ կողմն էր, թույլ կողմին հարվածեցին, թույլ կողմը օգտագործեցին ու կանթեցին մեր երկիրը, այս 4 տարի է կանթում են ու կանթում են։ Ինչս էլ է ճանաչել Ադրբեջանի հողային ամբողջականությունը։ Գնշանագի վերջ, ալ Արցախ չկա։ Ինչ գնշանագի, մտել են Գաբանից մինչև Մեղրի ճանապարհը փակեն, չգիտեմ ինչ, այս կապիկությունները մինչև երբ, քանդեցին մեր ռազմական ուժը, քանդեցին մեր ամեն ինչը, ինչ ենք անում մենք, նստել ենք, սպասում ենք, թե հաջորդ քայլը ինչ է անելու, հաջորդ գործանարար արարքը, ինչ անելու, Նիկոլի հաջորդ գործանարար արարքը, ինչ է անելու, նստել ենք, այդ ենք մտածում, առաջ կառնող չկա։ Այս ամեն ինչը վերջ պետք է ունենա, կամ մենք պետք է որ, չգիտեմ, մենք չենք կարա համագերվել այս ամեն ինչին։ Ես անձնավես չեմ կարա, ես պայքարել եմ հայրենիքիս անկախությանը, ազատությանը համար։ Երբ հայրենիք կասեմ, նկատի ունեմ Հայաստան և Արցախ, որովհետև իմ համար անբաժան են։ Հայաստանը միշտ եղել է մեր ազգի, Հայաստանը մեր ազգի հին գտագարանն է, իսկ Արցախը մեր ազգի նոր գտագարանն է, երկուսը իրար հետ մեր սուրբ քիրքն են, այն հավատքի քիրքն են, որ մենք ապրեցնենք մեր ազգը հայրենիքը հավերժ, անբաժանելի են, ոնց որ թռչունի մեկ թևը գդրես, շիգարը թռնել, իրարից անբաժան են Հայաստան, Արցախ, և այս ամեն ինչը ոնց կավարտվի, անգերց ես չգիտեմ, ես սպասումներ ունեմ մեր ժողովրդից, ըմփոստանալու, ընդվզելու, ինչպես նաև ակնկալիք ունեմ մեր ընդդիմադիր ուժերից, որ ժողովրդին մոբիլիզացնեն։ Արցախում արդեն 7-8 օր է գազամատակարարման խնդիր կա, այն էլ եղանակային այս պայմաններով, անգամ ծննդատունները գազի խնդիր ունեն, Արցախի նախագահ Երևանում մասնակցում է նորընտիր նախագահ Վահագն Խաչատրյանի ինաուգուրացիայի արարողությանը, կարծես ոչինչ է տեղի չունենում։ Սա ինչի դրսևորում է, պարոն Աչեմյան։ Գներեք, այսինքն ինչ կա այստեղ զարմանալու, կամ ով չգիտի, բոլորս էլ գիտենք, Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի գամագադարն է, Նիկոլ Փաշինյանը ում գամագադարն է, էդ էլ գիտենք, Փուրքի նման, վերևից ներքև, բոլորը գամագադար են արդակին ուժերի և մեր թշնամիների, հրամանները գադարող մարդիկ են, որոնք քանդեցին մեր մարդունակությունը, մեր հպարտությունը, մեր անկախությունը, մեր ամեն ինչը քանդեցին, փչացրին, բայց չի նշանակել, որ իրանցից սերպազատվելուց հետ մենք չենք կարա նորից այս ամեն ինչը վերականգնել։ Ասել եմ ու կասեմ, նորից երևի հիշացնեմ, պատերազմից հետ ասել եմ, որ այսքան զոհ ու վիրավոր տվեցինք, իսկ Հայաստան առանց Արցախի չի կարա ապրել, գոյատևել, շնչել։ Ստիպված ենք պատերազմից հետ, ստիպված ենք իշխանապուխությունից հետ նորից պատերազմի առաջ պիտի գանգնենք, ուզենք թե չուզենք Արցախը ետ բերելու ու նորից զոհեր ու վիրավորներ պիտի տանք, որի մեղքը էլի նորից Նիկոլի վզին է։ Արայիկ Հարությունյանի մասին ասացի, դա բարդը մանեգող է, ուդո խմող է, գամագադար է, եկեր է, իրա համար այդի Գուլյաթ էր, եկեր է Գուլյաթ ելնելու Երևան, խնդալու բաներ, եթե ոչ մի բան չկա լուրջ գործում։ Այս նախապայմանները, որ առաջ է քաշում Ադրբեջանը, Հայաստանի արտգործնախարարությունն ասում է, դիմում է ԵԱՀԿ Մինսկի խմբին, որպեսզի սկսեն խաղաղության շուրջ բանակցություն։ Այո, այո։ Դե՞ր չէ համաձայն են այս նախապայմանների հետ։ Լսեք, հիմա ԵԱՀԿ Մինսկի համանախագահները, ինչ որ երկու կողմը համաձայն են, իրենք
Արցախյան փանացությունները 94 տվից միջև 2018 թվական Նիգոլի հայտնվելը այն ինչ փանացություններ որոնք ընդացան այդ դարիներու ընթացքին այդ ամբողջ փանացությունները արդեն զերո են հիմա Մինսկի համանախակահաները մի տեսակ լավ դու ես ես ուզում Հայաստան ուզում ես ճանաչես հողային ամբողջը Ադրբեջան դու համացայր ես սուդից մի հատ Բարդականություն են դալիս Մինսկի համանախակահաներին, որպեսզի վավերացնեն երկու կողմի ուզածը։ Իսկ այդ իրանց երկու կողմի ուզածը արդյոք կփխի մեր ազգի, մեր հայրենիքի շահից։ Ոչ։ Ուղղակի Նիկոլ Փաշինյանը մինագով իր իշխանությունը, չէ՞, հետո որպեսզի գանկնի, ասի դեսեք, համանախակահաների համացայներ, այսպես էլ ավարտվեց, այս մեր խնդիրը, այսինքն ուզում է օրինականացնել Մինսկի համանախակահաների միջոցով, էդա, էդա, մարդիկ էլ գասեն, չէ անդամը, այսպես եք ուզում Հայաստան ջան, այսպես ես ուզում, ճանաչում ես, այդքան տարի բանակցություն, այդքան տարի ամեն ինչ, հիմա ճանաչում ես Ադրբեջան հողային ապահովությունը, եղավ, վերջացավ, մենք էլ գազատվենք ձեր դարդից, էդա, օրինականացնել. Այո, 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 Նիկոլ Գանկյան ասի, դեսեք ժողովուրդ, ԱԳ, Մինսկի խումբը, այդքան տարի բան աշխատել են, վերջը ես եղավ. Իրանց միջոցով օրինականացնի, չէ՞ որ Նիկոլը ինքը սովոր է ամեն մի սխալ ուրիշի վրա գցելու։ Այդ հարցն էլ ԵԱԳ-ը Մինսկի խմբի վրա պիտի գցի։ Ինչ կա այստեղ զարմանալու։ Մանգաբարդեզային քաղաքականություն է ասի։ Այսինքն որևէ քիչ խելացի մարդ էս ամեն ինչը հասկանա։ Վեճը քաղաքակետն է, չգիտեմ ինչն է, որովհետև հասկանաս էս ամեն ինչ։ Բարս։ Սևական բաներ, որպեսի վավերացվի, ու այդտեղ է թուղթի տակ ասվի, ահա, ահա, ես էլ ստորագրել Ամերիկան, Ֆրանսիան, Ռուսաստանը ստորագրել է։ Սահմանին գրավոցները, նորանդի նախագահ Վարդուհի Խաչատրյանն ասում է, հետո ինչ գրավում են, մենք մեր ուղուց չեն շեղում։ Այո, այո, այդպես պիտի ասել, որովհետև միջև իր նախագահան դրվելը, միջև իր անունը իսկ որպես տեկնածու մեջտեղ հանելը, 100 անգամ նստած գլնի Նիկոլի հետ, Նիկոլի իրեն իր բարդականությունները բացատրած գլնի, համոզած գլնի, որ դես, դու կգործակցես, այսպես կանես, ինձ կօգնես, որպես երկրի նախագահ եւ այլն, ես ամեն ինչ կանեմ, այնպես կանեմ, որ դու նախագահ լինես, դու նախագահ գլնես, դու էլ իմ ուզածները կանես, դա այդպես պիտի ասեմ, բայց ինչ էի ուզում ասի։ Ինչ էի ուզում ասի, պիտի ասի, հա, ինչ որ գրագում են, գրագում են, թող գրագեն։ Երկրորդ, ինքը իրավասություն չունի 44 օրյա պատերազմից հետ Հայաստանը ոչ մի իրավասություն չունի Արցախի հանդեպ, ոչ մի բարդականություն չունի։ Ինչ կարա ասի։ Զորք ունի, որ զորք ուղարկի Հայաստանը։ Նախակա իրավասություն ունի զորք ուղարկելու, զենք ուղարկելու, գազի բալոններ չեն կարում ուղարկել որպես օգնություն, հումանիտար։ Եմիլի ասեց այդպես, մարդը ուղեկից ունի Նիկոլի կողմից, գլնես նախակա, ես ուղեկիցով գնալու ես մինչև վերջ, խաղաղություն, թուրքերի հետ, ինչ եք ուզում, նախակա եղավ, ինչ եղավ, ինչ եղավ նախակա եղավ, մի անխյոտակու էլ ինքն է, մեկ առաջվան անխյոտակու որդին է, ես էլ Սորոսի Նիկոլի որդին է, ասնոր նախակա։ Ինչ ակնկալիք ունեք, ժողովուրդը չի ընդրել, ԿԲ-ն է ընդրել իրան, Նիկոլն է ընդրել, հատուկ առաջադրանքներով։ Հարց. Ասում է, օգտվելով տարածաշրջանում ստեղծված իրավիճակից պայմանավորված Ռուսաստան արևմուտք ՆԱՏՕ կամ Ռուսաստան և Ամերիկյան հակամարտության, Ադրբեջանը դնում է այս քայլերին և ըստերության նաև օգտվելով, որ Հայաստանի իշխանությունը իրենց Նիկոլ Փաշինյանի երկաթի խաղը խաղում, վերջերս Ֆրանսիայի մեջ, ապրիլին է պաշտոնական այցով հետևել Մոսկվա, սա դրա պատասխանն է նաև, ձեր կարծիքը։ Անգերց ասած չեմ կարա այս հարցը պատասխանել, որովհետև ես այսպես ասել, այնպես ասել,
ամեն ինչ գնում է իր հունով, ինչպես որ վաղուց ծրագրված է։ Հայաստան, Ադրբեջան, Արցախ, Թուրքիա, ամեն ինչ իր հունով գնում է։ Հիմա ներքին քուղթայինի մի շագադարը բարձ չէ, բայց օրինակ Կանադայի վարչապետը երեք խոսացել է, հերախոսած զրույց է ունեցել, այս մեր լրատվականները չեն ասում, տարբեր լրատվականներից Twitter-ով գարակ մտնել եւ ստուգել Կանադայի վարչապետի հերախոսած զրույցի մասին իր Twitter-ում, Կանադայի վարչապետի Twitter-ում գրված է, զանգել են, իրար հետ խոսել են, երկուքը Նիկոլը իրեն բացատրել է, որ պետք է մենք խաղաղության գնանք, չեմ գիտեր ինչ եւ այլն եւ այլն, Կանադայի վարչապետը քաչալերել է, ձապատվել, հու-հու, գմ-գմ փույ արել, այդպես մի բան։ Հասկանում եք, դագից նույնն է, ինչ որ Ֆրանսիայի վարչապետի հերախոսած զրույցը, այդպես էլ Մակրոնի մոտ գնալ կարը, երևի արիթից էլ օգտվելով, բանը Նիկոլը կնաց Փարիզ, իր օծանելիքները բրձել է, կնացել էր ֆրանսական օծանելիք կննելու, հետա, սուտի բաները, վարչապետը, երխմի Նազար Կեֆիտն է, հետա անում։ Մոսկվա գնալը։ Ահա, հաստատ, մի դասեր, լսի դրա ջան, հիմա մինչև մարդի մեկն էլ, կարող է այս պատերազմը ավելի քեժանը կամ բրձնի, ես չեմ կարող ասել այդ կամը, կարող է այնքան քեժանը, մի հատ էլ ասել, լսի դրա ջան, Պուտինը ասի, դե ուղարկե դենամ, հազարած զինվոր ուղարկե պատերազմի, չէ, մենք տաշնակիցներ ենք, ուղարկե դենամ, հազար զինվոր, աշխարհը ամեն կողմ են գալիս են ինձ օգնության, բա դու ինչ ես անում, ում կողմն ես դու, արևմուտքի թե իմ հետ, դե իմա ուղարկե 1000-2000 զինվոր ուղարկե այս պատերազմին ինձ օգնելու, այդպես բան է կարա ասել, հիմա կանխատեսում անել չեմ կարա, հաստատ, բայց պիտի ականջը քաշեն, ասեն էլ մի հատ հասկանանք, ես ինչ խաղեր ես բարանների վրա դալիս, որ կողմն ես դու, էդի հաստատ պիտի հարցնեն իրան, ողնորոշ դենան, ուրիշ բան չեմ կարա ասել, որը գտա Փարին հետը կամ Չարը հետը։ Ասում են կադիտակում, որ Ուկրաինայում, այսպես ասենք, իրավիճակը շուտկելուց հետո սլաքենում են Հայաստան, եւ եթե չսխալվում, ձեր լայվերից մեկում դուք եք արձադարձել։ Այստեղ եմ ասել։ Այս սեղանի վրա եմ ասել, այո, Ուկրաինան, ինչպես Հայաստանում հեղափոխություն, էսի էնի Սորոսներ, արևմուտք, այդ նույն խաղերը Ուկրաինայում, Հայաստանում ու Վրաստանում են դադարվել։ Ուկրաինայի մաքրելը չի, դա Կովկասն էլ է մաքրել Ռուսաստանը։ Մի հատ այնպես շրուպները Կովկասի ամրացնելու է, որ էլ ազատություն ռադիոգայաններ, չեմ գիտեր, ամերիկյան քիմիական լաբորատորներ, այս ամեն ինչը դուրս են շպրտվելու։ Դուրս են շպրտվելու։ Ամենդեղ Ռուսաստանը իր նախկին Սովետական Միության Հանրապետությունների մեջ ամրացնելու է իր դիրքերը։ Հետո չգիտեմ, նույնիսկ խոսակցություններ կան, միան ես չեմ խոսում, համաշխարհային քաղաքակետներն են խոսում, վերլուծապաններն են խոսում, կարող է Ուկրաինայից հետո որոշակի արևելյան եվրոպական երկիրներ հրաժարվեն ՆԱՏՕ-ից ու անցնեն Ռուսաստանի հովանու տակ։ Մի տեսակ, այսպես ասենք, շարից փորձանքից հեռու Ռուսաստանին դնենք, փորձ չունենք ՆԱՏՕ-ի հետ, ինքնագամ հրաժարվեն ՆԱՏՕ-ից ու մտնեն ռուսական հովանու տակ։ Մաքրելու է, Կովկասն էլ է մաքրելու, Սորոսական, Մորոսական, այս ամեն ինչ ամերիկյան գաբիկությունները մաքրելու են։ Իսկ եթե բարդվավ Ռուսաստանը, եթե բարդվավ, ինչին ես չեմ հավատալ, եթե բարդվավ Ուկրաինայում, այդ վաղ արդեն մենք գործանված ենք, գմտնենք արևմուտքի հովանի տակ, արևմուտքի հովանն էլ ասելով Կովկասում պետք է հասկանանք թուրքական հովանի տակ, Նիկոլը կդառնա հաղթական։ Իրենց նպատակը արդեն, ու երևի այնքան Նիկոլին համոզել եմ, որ Ռուսաստանը կբարդվի, Ռուսաստանը էսի ենի, Ռուսաստանը կլուղջի անի, արևմուտքը հաղթելու է, մարդը ինքնավստահ հետեր բարանների վրա է խաղում, հստակ, հաստատ կողմնորոշում չունի դրա համար, դրա համար է։ Ինչ
İren hamoz, ha ba İren hamozats kılınayım vur. Hey, çuvahenas, men ko edenk, men ko meçkin gank nelenk. İm garziko etmez mi panga. Hamoz elen İren vur, gaz gımnas haverştu, Nigorcan. Tu merhederi çuvahenas Rusastanit. Mi gomiz vahuma, mis gomiz çi uzum aremutki. Tognel, vur aremutkin, aynı oru vur inke garaj yarvi aremutkiz, naev inke verçatsadze. İr işkanutyunu verçatsadze. Դրա համար երկու բարանի վրա է խաղում, բայց այդ բարաններ մեհատը վերջը փրտելու է, գդրվելու է այդ բարանները մեկը։ Պարոն Աջմեն, չգիտեմ դուք տեսել եք կաթողիկոսի խոսքը ինաուգուրացիայի ժամանակ։ Ba ինչու ասեց մեզ արկո ba էթիկա ինչ էի ուզում գաթոգոսը կֆրդեր կֆրդեր երկրորդ ընտիմությունը չեր գնացել այդտեղ երթը նագալական արարողությունը որտեղ ժողովրդի կողմից ընդրված չէ ժողովրդի մեծամասնությունը ծիծաղում է ցերկը արդում է սովա որտեղ է եկավ ինչ նախակա էս եւ այլն ընտիմություններ բոյկոտել էր ճիշտ է ճիշտ է ուրեմն գաթոգոսը գնացել էր Et inşver, yes, tu polar kitagi çayır, hayran aser hayır. İnşver, mer meçka, bortka sektir, mer bağış nere nergayatsız, mer savere nergayatsız, yerli iravicaga nergayatsız. Bu gatogos xosas zamana ki es deselim, vonseyin et verevi met çocere idans yeresi zurumurunu, tetvu mer yeresinin. Երբ ասեց, դեր մենք քերիներ ունենք, դեր մենք այս ունենք, այն ունենք, խնդիրների մասին խոսեց, միագամ չէ ազգը, էլի չի ասել, կաթողոսն է ինքը, ինքը քաղաքականություն չի խոսիր, ինքը իր ժողովրդի ներկայացուցիչն է հոգևոր, երկրի ցավերի մասին խոսեց, նալի մխին դվեց, լավ արեց, ասեց, այսպես խնդիրներ կա, գետրոն ասեք, այս խնդիրների վրա, վատ արեց, կտերն են փերես, իրենք գնացել էին հեզասահ մի հատ արարողություն անեին երթմնակալության գաթոգոս քիտերն է բերեց մեկ-մեկ երկրի ցավերը խնդիրները հիշացրեց իրանց ուրախությունը փճացրեց մի դեսակ լավ արեց մեր բոլորիս անունով խոսեց գաթոգոսը գեցե գաթոգոսը գեցե վեհապարը շատ լավ արեց կնած մարդիկ կախվել են գաթոգոսի գավազանից Թողեք այդ քավազանը հանգիստ։ Թողեք։ Ինչ ասել, մեծարկոյ ասել։ Հա, մեծարկո մի դասեր։ Չեր ասելու։ Չեր ասելու Սունիկի։ Այսին շատ լավ արեց, գնաց, հիշացրեց։ Էստեղ նախակա է գնդրում, թակավոր է գնդրում, ինչ ուզում եք ընդրեք, երկիրը զանգացած, այսպես խնդիրների առաջ, դրա մասին մտածեք, հետ հիշացրեց, վատ արեց։ Վատ արեց, շատ լավ արեց, ասել եմ ու գասեմ, գեցե մեր վեհապարը, ուրիշ արձ։ Եվ եթե ամխով եմ մեզ ուրիցը պարոն Աջմյան, ինչպես արթնանա հանրությունը։ Հանրությունը իմ գարձիկով անցած արթնացած է, նույնիսկ ժեխերից շատ-շատ էլ մեղայի են եկել, մնում է որ առաջնորդ, ես ոչ քաղաքական գուսակցության պետ եմ, Ոչ դեպուտատ եմ, ոչ նախարար եմ, ոչ էլ գեներալ եմ։ Երկրում կան մարդիկ, ովքեր մտել են զագը։ Այդ մարդիկ իրենք չի սազում, որ թաքնված լինեն, զագը մտածի նման լինեն, մգան զագը են, դուրս լինեն, ու առաջնորդ են ժողովուրդը։ Կան մարդիկ, ես սպասում եմ, թե չէ ուշ ալնելու, ուշ ալնելու։ Ամեն ինչ արդեն փլուզված է, ամեն ինչ քանթված է, մնացել է վերջի մեկ սույնը, այն էլ որ քանթեն, մենք վերջացած ենք, պետք է առաջ գարնել, այդ մի սույնը պահել, ու այդ մեկ սույնին վրա նորեն ամրացնել նոր սույներ և նոր շենք կառուցել, որը կոչվի Հայաստան Հանրապետություն և Արցախ։ Մնացել է վերջի սույնը, սույները ամբողջ քանթված են։ Ժողովրդը ոտքի պետք է ելնի, ընտիմությունը պետք է առաջնորդի շատ հստակ և վճռական ձևով։
փողոցից եկողներին փողոցով պետք է ջամփեն։ Եսի ասել եմ 3 տարի առաջ, ասել եմ 3.5 տարի առաջ, առաջին օրից եմ ասել, այսօր բոլորը գրկնում են։ Ու ինչ որ բադարում է մեր երկրում, ինչ որ գադարվում է մեր երկրում, վաղուց խոսել ենք։ Ինչպես նկարագրել եմ կինոյի նման ամեն ինչ հերթական գադարվեց։ Հոգնել եմ ես խոսելուց, բարգանալուց, չղայնանալուց։ Ուզում եմ մեր ասկը զարտնի եւ մեր փառքը, մեր բադիվը, մեր անկախությունը, մեր ռազմական ուժը հետ բերենք, վերականգնենք։ Այդքան բան։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։